Այո, մատչելի դատարան, սույն գործով մեր դիրքորոշումը հետևյալն է, նախ պարզաբանեմ, որ նախորդին ներկայացված հայցի հիմքի առարկայի փոփոխության միջնորդություն չեմ պնդում, և երկրորդ, հիմք ընդունելով ու ղեկավարվելով քաղաքացիական դատավարության օրենսգրքի 149-րդ հոդվածով, դատախազությունը հրաժարվում է ներկայացրած հայցադիմումից և նաև պարզաբանեմ, որ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 20-րդ հոդվածի երկրորդ մասը վերաբերում է հայցաբաժնից հրաժարվելու իրավական կարգավորմանը, համաձայն որի հայցաբաժնից կարող է հրաժարվել այն ներկայացրած անձը կամ գլխավոր դատախազի ոլորտը համակարգող տեղակալը կամ գլխավոր դատախազը։ Հետևաբար, քանի որ ես որպես իրավասու մարմնի ներկայացուցիչ ներկայացրել եմ սույն հայցադիմումը, ես օրենքի իմաստով ունեմ լիազորություն նաև հրաժարվելու հայցադիմումից։ Բանավոր եք հայտնում, թե գրավոր։ Բանավոր, ոչ։ Ներկայացրել է, այս նիստով է ներկայացրել միջնորդություն փաստաբանի խնդրի վարձատրության վճարի փոխհատուցելու վերաբերյալ, ներկայացրել է միջնորդության փաստաթուղթ, դիրքապահությամբ նաև պատասխանատուների ներկայացուցիչ դիրքորոշումը, պայմանավորվում միջնորդությունը բավարարել։ Մենք վաղը ոչ աշխատանքային օր է, մյուս օրը, մայիսի 29-ին առավոտյան ժամը 10-ից 15 պակաս։ Ես ավագ դատարան չեմ լինի, բայց երկրում չեմ լինի, բայց հա, գործընկերս, հա։ Ավագ նշել, հաջորդական նիստը մայիսի 29-ին ժամը 9-ից 45 րոպեին։ 9-ից 45։